Բարի երեկո, եթերում հակակոռուպցիոն շաբաթն է, ես Արտուր Հայրապետյանն եմ, այսօր իմ հյուրը Արմինե Մելքոնյանն է, հասարակական գործիչ, բարի երեկո Արմինե։ Բարի երեկո ձեզ։ Կուզենայի առաջինը անդրադառնալ պատերազմից առաջ եւ հետո, ինչ ունենք պատերազմից առաջ եւ ինչ ունենք այսօր։ Պատերազմից առաջ ունեինք չգնահատված իրավիճակ։ Ունեինք նախազգուշացումների մի ամբողջական շարք, որոնց մենք անընդհատ փորձեցինք դիտարկել որպես քաղաքական դաշտում երկու կողմերին իրար մղվող մարտերում որպես փաստարկում հանդես գալու, որպես վախեցնելու մեթոդ, եւ կայքերը գրում էին, որ աշունս ադրբեջանական կողմը պատրաստվում է պատերազմի եւ լրջագույնս է պատրաստվում, իշխանական կողմից դա որակվում էր որպես անդիմադիր կողմից նետված ձեռնոց իբր մենք պատրաստ չենք կամ իբր անընդհատ մեզ վախեցնում են պատերազմով։ Պատերազմից առաջ ունեինք իրավիճակ, որին այդպես էլ լրջորեն չմոտեցանք, չգնահատեցինք, իսկ պատերազմից հետո հասկացանք, որ այդ գնահատականը մեր վրա բավականին թանկ նստեց։ Ինչով էր պայմանավորված, եւ որ մենք գիտեինք, որ սահմանի վրա կուտակում է թշնամին զենք, զինամթերք, իսկ մենք այսպես արխային էինք, ինչ էր կատարվում։ Քաղաքական դաշտի ի սկզբանե ձևավորված անլրջություն։ Եթե Թավշյա հեղափոխությունը իր տեսակով եկել էր նոր բարքեր, նոր կարգեր հաստատելու, եկավ եւ ոչինչ չփոխվեց։ Իսկ եթե մի բան չի փոխվում, դեռ ավելին, գալիս են անփորձ, անպատրաստի կադրեր, համակարգն ավելի խարխլվում է։ Սա ինապաստ Ադրբեջանին բավականին մենք արդյունավետ գործեցինք։ Մենք օգնեցինք Ադրբեջանին հաղթել այս պատերազմում, որովհետև մենք բոլոր ոլորտներում ունեինք թույլ, չպատրաստված, իրավիճակին ընդհանրապես չտիրապետող կադրեր, որոնց գեր նպատակն էր սոցիալական հարթակներում ծաղրել հակառակորդ կողմին։ Ոչ մեկ չփորձեց ինչ-որ մեկի քննադատությանը լրջագույնս մոտենալ։ Ինչ-որ մեկի քննադատությանն ամեն դեպքում թեկուզ ներսի լսարանի համար իրենց համար քննարկին եւ ասեին այդ տեսեք անդիմադիր է, բայց որոշակի բարձրացված հարց կա, որը ավելի խելամիտ է, բայց չարվեց նման բան։ Ես հիշում եմ դեռ պատերազմից ամիսներ առաջ, երբ վարչապետ Նիկոլ Փաշինյանին դիմեցի Facebook-յան լայվի միջոցով եւ ասեցի, որ Գեղարքունիքում կան բացթողումներ, կան արդեն կոռուպցիոն շղթա, Գեղարքունիքի մարզպետի ոչ միտեղ չաշխատող կինը հեղափոխության այս տարիների ընթացքում արդեն իր վրա 5 հողամաս է ձեռք բերել։ Ես մտածում էի, որ վերջիվերջո արդյունքան պետք է հաղթի, սակայն եղավ ճիշտ հակառակը։ Վարչապետը եկավ Գեղարքունիքի մարզ, ասեց, ինչ եք դժգոհում, հիանալի ասֆալտ է փռում Գեղարքունիքի մարզպետը։ Ստացվեց, որ մարզպետի միակ գործառույթը կայանում էր ասֆալտ փռելը, որը Գեղարքունիքի մարզպետի ձեռքբերումը չէր, դա համայնքների սուբվենցիոն ծրագրերի արդյունք էր։ Եվ շատ տխուր էր, որ այդպես էլ ձայնի բարբառ Այսինքն խոսվում է կոռուպցիայի մասին եւ լռում է իշխանությունը, որովհետեւ իրենց կադրերն էին, իրենց կադրերի նկատմամբ աչք էին փակում։ Նախորդներից ինչով տարբերվեցինք այս դեպքում, երբ նախորդներին էլ ասում էինք, թե կոռուպցիոն շղթաները մեկը մյուսի հետ այսպես շրջանաձև պատտվում է, որովհետեւ մեկը մյուսի հետ կապ ունի։ Ստացվում է, որ ներկաներն էլ ունեին։ Եթե լռում ես, ուրեմն հանցակից ես։ Հիմա մենք տեսեք ինչ ունենք, հա, պատերազմը այսպես ճակերտավոր ավարտված վիճակում է եւ մենք պատերազմի ընթացքում եթե Սփյուռքը, թե մեր այստեղի ժողովուրդը բոլորը մի բռունցք դարձած փորձեցին իրենց մասնակցությունը բերել պատերազմում եւ ինչպես է ստացվում, որ պատերազմը տալուց հետո եւ որ ստորագրվում է մի փաստաթուղթ, որը անվանվում է կապիտուլացիա, այսպես մեղմ ասած, ամենավատ բառերից մեկը, հա, կապիտուլացիա։ Եվ դրանից հետո մեղքի որոշակի չափաբաժին ժողովրդինն է, հա, ընկնում է ժողովրդի վրա։ Ինչ եք տեսնում, այն ժամանակ, երբ որ այսպես մի բռունցք էինք դարձել եւ ով ինչով հնարավոր էր կարողանում էր օգնել։ Այսօր արդեն համացանցում շրջանառվում են լուրեր, որ կան էլի կոռուպցիոն, հա, հնարքների միջոցով հումանիտար օգնությունը եւ որ եկել է Հայաստան, ինչ որ մարզպետների նկուղներում են գտնվում, այսպես համացանցում սկսվեց նման պատմություններ, որը
իրականում օգնությունը չէր հասել զինվորներին, հա, ես կուզենամ մի փոքր օգնությունը ոչ միայն մի մարզպետի, այլ տարբեր ճակատներում չէր հասել, դեռ ապրիլյան դեպքերից հետո ժողովուրդն արդեն փորձ ուներ, որ իր օգնությունը հնարավոր է չհասնի, եւ այն զանգվածը, որը ավելի խելամիտ էր, օգնությունն ուղիղ ուղարկեց սահման կամ եթե տեղում տարհանված արցախցիներին պետք է տրամադրեր, ուղիղ տարան այդ արցախցիներին։ Այդ ամեն դեպքում վստահությունը կային մարդիկ, ովքեր վստահեցին տեղական ինքնակառավարման բաժնի ներկայացուցիչներին եւ իդեպ նաեւ նախարարությունները եւ այստեղ նաեւ ինձ թվում է սխալ արվեց։ Ինչի համար, որովհետեւ նույնիսկ պատերազմի օրերին կար կարծիք, երբ ասեցինք, որ զրահաբաշխումները, որոնք պաշտպանում են կրակից եւ այն գլխարկները երկաթյա, ինչի չի բաժանում զինվորներին, որովհետեւ Սփյուռքի մեր հայրենակիցները դրանից մեծածավալ խմբականակի էին ուղարկել։ Պաշտոնյաներից մեկը մեզ ասաց, որ այնի պահեսներում է եւ այնքան շատ է, որ արդեն չեն հիշում, որը որտեղ են դրել։ Այսինքն կար նաեւ այս չկազմակերպվածության արդյունքը, կար նաեւ բիզնեսի վերածելու տեսակը, որովհետև մենք գիտենք, որ դեռևս Արցախյան պատերազմի տարիներից 90-ականների հետո ապրիլյանից հայտնվում են հնարամիտներ, ովքեր փորձում են եկած օգնությունը մարդկանց զգացմունքների վրա աշխատած այդ օգնությունը դարձնել բիզնես առարկա եւ հեշտությամբ վաճառել, որովհետև այդ տեսակը բարոյական բոլոր օրենքներից զուրկ են եւ իրենց համար նորմալ է, որ կարելի է զինվորի հագուստը վաճառել, զինվորի սնունդը վաճառել կամ ինչ որ ընտանիքի եկած օգնությունը վաճառել, այս տեսակի համար դա շատ նորմալ է։ Այսինքն դուք մտածում եք, որ եթե մինչև այսօր ես ասեմ նոր շարունակեք կներեք, երբ մարզպետի նկուղում գտան օգնություն, ես կարդացի նաև երկու կողմեր, արդար դատավորը վերջիվերջո պետք է երկու կողմերին լսել եւ ինչ ստացվեց։ Ստացվեց, որ այն մեղադրյալ կողմը, որ ասում են մենք Գերմանիայից օգնել ենք, այո, որոշակի օգնությունը այդ օգնության շարքում մեր բարեկամներին էին ուղարկել, որովհետեւ դժվար է վերջիվերջո ամեն օր այնտեղից ուղարկել։ Մեծ խմբականակ էր գալիս, թող երկու տոպրակ էլ գնալ իրենց բարեկամներին, բայց երբ Պարենը հայտնվել էր հենց մարզպետի նկուղում, սա ինձ համար գոնե կասկածելի էր։ Եթե անգամ մարզպետն ուներ որոշակի նկատառումներ, որոնք չէր կիսում ապրանքը Գերմանիայից Հայաստան ուղարկած հասցեատերերի հետ, նա ընդհանրապես պետք է դիմեր համապատասխան մարմիններին։ Այո։ Իրավունք չկար բացառապես պահես իր նկուղը, դա պետական պահեստ է արդյոք, ոչ։ Ուրեմն դա հանցագործություն է, որովհետև դա թող պահեք մարզպետարանի նկուղում, բայց ոչ քո տան նկուղում, քո տան նկուղը քո սեփականությունն է։ Իսկ ուրիշի սեփականությունը անօրինական քո տանը պահել արդեն խոսում է հանցագործության մասին։ Շատ ցավալի էր, որ ամեն դեպքում այ հասարակությունն այստեղ նորից մի բաց ունենք։ Եթե սա արված լիներ նախորդ իշխանության օրոք, մենք միանգամից կորակայինք գողություն։ Այո։ Չէ, կասեինք զինվորի հացը գողացող։ Դե իհարկե այնտեղ նաև արցախցիների տանիքներին օգնություններ, բայց կասենք գողաց, բայց այս իշխանությունների օրոք ամեն գնով փորձել արդարացնել անարդարանալին իմ համար չի։ Ինչ, որովհետև այս իշխանությունը ժողովրդից ստացած քվե ունի, ինչպես որ նախորդ օրը Ես մի քիչ այդ հարցին վերապահում եմ միանում, մոտենում, որովհետև այս իշխանության դեկտեմբերի անցյալ 2 տարի առաջ դեկտեմբերին կայանալիք ընտրություններին մասնակցեց ընտրողների, որ 50%-ը չէր մասնակցել, ինչքան հիշում եմ 49%-ն էր մասնակցել, եւ այդ 49%-ի 88%-ն իրենց էր ընտրել, այսինքն դա դեռ ամբողջ հանրապետության խնդիրը չէ, ամբողջ հանրապետության բնակչությունը չէ, եւ այն մի 50%-ն ովքեր չէր մասնակցել ընտրություններին, եթե անգամ երկրից դուրս էին, իրենք իրենց անմիջական մասնակցություն ունեն այս երկրի կայացմանը, դա հենց օգնությունների տեսքով է, դա անդադ գումարային տեսքով է իրենց բարեկամների նկատմամբ եւ ամեն մարդ իր խոսքի իրավունքը պետք է ունենա։ Ով է ասել, որ Սփյուռքից ուղարկած օգնության հասցեատերը իրավունք չունի հասկանալու, թե իր օգնությունը ուր հասավ։ Եվ եթե այստեղ 88% ձայն ձեռբերած կառավարությունը պետք է արդարացնի իր կադրերին, ստացվում է, որ մենք Սփյուռքի առաջ փակում ենք բոլոր դռները եւ հաջորդ անգամ կասկածը սրտում Սփյուռքն այլևս մեզ չի օգնում։ Իսկ ինչ ես կարծում, դա հատուկ է արվում Սփյուռքին հետ պահելու։ Կարծում եմ ոչ։ Այնքան խոհեմ եւ խորը չեն այս մակերեսային մտածողության արդյունքի ավելի շուտ։ Որովհետև նայեք, նույնը քնապարկերի հետ էր կապված եւ որ մենք տեսանք, որ ինչ օգնություն ա եկել, հա քնապարկերի առումով եւ զինվորը գետնին էր քնում։ Ես ասեմ, որ այո, օրեր առաջ, նույնիսկ հիմա, մի քանի օր առաջ, արդեն հայաստանյան սահմանում, որտեղ Արցախը ցավոք թեթև ձեռամբ հանձնեցինք,
Եվ սահմանում կան զինվորներ, ովքեր նույնիսկ ծածկոց չունեն այս ձմռանը այնտեղ քնելու, բայց այդ նույն նկուղում, երբ ինքը մարզպետը ասում է, որ ես հոգամ, որ հասնեն հասցեատերերին, պատերազմից անցել է ոչ թե 44 օր, արդեն 2 ամիս եւ քանի օր։ Եվ 2 ամսվա մեջ այդ օգնությունը չի հասել հասցեատերերին։ Սա կարող է խոսել, ասում եմ, դարձյալ կասեն, որ սպասում էին ինչ-որ ժամանակ հետո աղմուկները դադարեին եւ հանգիստ վերածեին բիզնեսի, որը ցավով եմ ասում։ Մենք հիմա այսպես պատերազմը դադարեցրած վիճակում է եւ մենք չունենք որևէ այսպես վարչապետի ասած այն դավաճանները, ովքեր որ դավաճանեցին, այս կամ այն իրավիճակում, այո, կոռուպցիոն, հա, շարժեր եղան եւ մենք հիմա չունենք գործեր, որոնք գործ են հարուցվել, ասենք ինչ որ մարդկանց վրա։ Չէ՞ ասում, որ սահմանից փախուստի դիմացներին պետք է ընդհանրեն հանրային պարսավանքի ենթարկել։ Այսինքն ստացվում է, որ շարունակական մեզ է իրար հրահրում, մենք ենք դառնում իրար մեջ թշնամիներ եւ մենք պետք է մոտենանք ինչ որ մեկին եւ ասենք, օй դու այսինչ սխալ բան ես արել, թողել ես քո զորամասը եւ սահմանն ես թողել, այնինչ պետք է գործեր օրենքը եւ պետք է գործեր ամենայն խստությամբ։ Երբ հենց պատերազմի օրերին 5 նման մարդ պատժվեին օրենքի ամբողջ խստությամբ, հաջորդ 5-ը կխուսափեին նման քայլին։ Կխուսափեին զենք ներկրել Հայաստան, իդեպ այս օրերին դրա խմբականակը ահավոր մեծ է, բոլորն էլ զենք են բերել, դարել է նույն 90-ականների Արցախյան պատերազմից հետո, երբ ամեն մի սահման գնացածի տան այլևս կարելի է զենք գտնել եւ վտանգը օրորի մեծանում է, որովհետեւ երբ ուզում ես գիտակցես, թե ինչու են սահմանից զենքը տուն բերել, դու մեծ հաշվով հասկանում ես, որ ինչ որ մի օր կրակելու են հենց երկրի ներսում։ Իսկ մենք ունենք այսօր իրավապահ համակարգ։ Ոչ, մենք այն երբևէ չենք ունեցել։ Մենք ունեցել ենք անհատներ, որոնց վրա երբևէ իրավական համակարգ հիմնել հնարավոր չէ։ Ընտրովի նույնիսկ։ Այո։ Ես գիտեմ, որ պատերազմի ողջ ընթացքում եւ որ արցախցիք այսպես հյուրընկալել էին մեզ, դուք նաեւ հիմնականում դու եւ մնացածը, ովքեր որ քո շուրջն էին, փորձում էիք օգնություն հասցնել, հատկապես Գեղարքունիքի մարզ։ Կուզենամ մի փոքր պատմես, որովհետեւ ես էլ եմ մասնակցել եւ ես Գեղարքունիքի մարզում սկսեցինք աշխատանքներ հենց պատերազմի հաջորդ օրը, սեպտեմբերի 28-ն էր, մեր ընկերներից մեկը զանգահարեց եւ ասեց, որ ձեր լողափերից մեկում մեծ խմբականակ ավտոբուսներ են կանգնած, որտեղ արցախցիներ են ժամանել եւ նրանք ունեն լուրջ խնդիր եւ երբ գնացին եւ տեղում ծանոթացան, մարդիկ ուղակի հողաթափերով եւ տնային խալաթներով դուրս էին եկել տներից, 2 օր գիշերել էին Լաչինում, գիշերել էին Տարածյուրեն գետնի վրա եւ եկել էին Սևան արդեն խոշոր, մրոտ, այսպես աշխարհին համտեղյակ եւ երբ տեղավորեցին Քարակից լողափերի հյուրատներում, սկսվեց մի այսպես կամավորական շարժում, որ այդ մարդկանց պետք է ապահովել ամեն ինչով։ Հիգիենայի պարագաներ, սնունդ, մենք մեր ընկերներով ամեն առավոտ Երևանից դուրս եկանք, շարժվեցինք Գեղարքունիք, մեզ միացավ Մոսկվայից Արտյոմ Վարդանյան բարերարով անընդհատ գումարով մեզ փորձեց օգնել, Դերասանուհի Աննան Ավետիսյան, Խորենը Լևոնյան, Անդրանիկը եւ այնքան հաճելի էր այդ օրերին միասնական, երբ ինչ-որ մի հարցի մասին բարձրաձայնում ես եւ ասում, որ խնդիր կա եւ բոլորը պատրաստական են այդ խնդրին այդ օրերին լուծում տալ, եւ ես այդ օրերին հասկացա, որ այս ազգին չսիրել ուղղակի անհնար է, որովհետեւ այս ազգը կարող է բռունցքվել, այս ազգը ցավի ժամանակ կարող է միասնական լինել եւ դա շատ կարեւոր էր։ Այս պատերազմի թերևս միակ նվաճումը դա էր, որ ցույց տվեց, որ այս ազգը կարող է համախմբվել եւ կարող է տանուլ տալ միայն ապիկար ղեկավարների շնորհիվ, որտեղ մեղավորությունն ամեն քայլի բարդել ժողովրդի վրա մեծագույն սխալ է, որտեղ ժողովուրդը լավն էր, ազգը հանճարեղ ազգ էր եւ կառավարության թույլ լինելը ազգի վրա բարդելը մեծագույն սխալ էր։ Գիտեք, եւ որ այդ օրերին մարդիկ փորձում էին կամավոր օգնություն հասցնել թե արցախցիներին, թե սահման, անընդհատ խոսվում էր նրա մասին, որ ինչու համար է կամավորն աշխատում, որովհետեւ հրահանգված է մարզպետներին, որպեսզի ամեն մի մարզպետ իր տարածքում
այսպես օգնությունը կարողանա տեղ հասնել։ Այդ մասին նույնը կոնկրետ, քանի որ Գեղարքունիքի մարզում էր մեր գործունեությունը ծավալվում, ես կուզենայի հարցնել մարզպետարանը որպես այդպեսին ինչ արեց վերջին։ Քանի որ մենք գնացինք եւ տեղում հարցրեցինք, թե արդյոք տեղական ինքնակառավարման մարմիններն օգնում էին, ասացին, որ այո, մարզպետարանից մեզ բերել են մի պարկ կարտոֆիլ եւ սոխ էին բերել։ Այո։ Եվ եթե հնարավոր է որ մեկ պարկ կարտոֆիլով եւ սոխով ապրել, դա բացառվում է։ Եվ հետո միայն դեկտեմբերի 7-ին արդեն նախկին նախարար Զարուհի Բաթոյանը պետք է պատրեր սեփական դիմակը ցույց տալով, որ ինքն էլ մինչև դեկտեմբերի կներեք նոյեմբերի 7-ը տեղյակ չի եղել, որ կառավարությունը Արցախից տարհանված ընտանիքներից որևէ մեկին նյութական օժանդակություն չի հատկացրել եւ որևէ մի ընտանիք այդ ընթացքում պետական բյուջեից որևէ օգնություն եւ ամեն ինչ կատարվել է բացառապես կամավորական հիմունքների վրա։ Երբ լրագրողներից մեկի գրառման տակ նշել էին նախարարին, նախարարն էլ իր հերթին բավականին վրդովված նշել էր քաղաքամայր Երևանի ղեկավար Հայկ Մարությանին եւ ասել էր, թե ինչու տվյալ ընտանիքին հիգիենայի պարագաներ չեն հասցվում եւ քաղաքապետի մամլոխոսնակը լուսաբանել էր, որ իրենք դրա համար բյուջե չունեն եւ այն ինչ կարողանում են հասցնում են բացառապես կամավորների հավաքած օգնություններից, ինչ որ բաժանելով ընտանիքների մեջ եւ այստեղ նորից կարող են վերադառնալ իմ ասածին, որ կամավորները այնքան անթերի էին կատարել իրենց աշխատանքը, ազգ այնքան էր անթերի, որ դուք նույնիսկ 40 քանի օր անց չգիտեիք, որ այդ օգնությունները ձեր շնորհքը չէր։ Այո։ Դա ազգի շնորհքն էր։ Իսկ ազգը այդ օրերին հանճարեղ էր։ Ինչպես է պատահում, որ ազգը մի օրվա մեջ կարողանում է համախմբվել եւ հաջորդ իսկ օրը պարակտվել, այո։ Ինձ թվում է վախն է միավորում։ Կորցնելու վախը հայրենիքի, ինչն է։ Հայրենիքի կորցնելու վախն է ինձ թվում է միավորում եւ երբ մի քիչ հանդարտվում է այդ վախն անցնում է, մենք նորից վերադառնում ենք այն հին կոտրած տաշտակին, որը մեզ շարունակաբար ուղեկցել է եւ մեզանից ոչ մեկը չի մտածել դրա վերանորոգման մասին։ Ամեն մեկը խոսել է հայրենիքից, բայց ոչ մեկ չի խոսել հայրենիքի համար։ Այսօր էլ հրապարակում լցված են մարդիկ, ովքեր շարունակաբար գոռում են, թե իրենք հայրենասեր են, հայրենապաշտպան են, բայց հաջորդ բառից խոստովանում են, որ իրենք եթե լինեին ղեկավար, իրենք ավելի ռուսամետ, ռուսանպաստ քաղաքականություն կվարեին եւ ստացվում է, որ դարձյալ ինչ-որ մի երկրի շահերից ելնող քաղաքականություն, որը չի կարող զուգահեռվել հայրենասիրության հետ, ոչ մի կերպ չի կարող։ Բայց ամեն դեպքում մենք եկանք նույն կետին հանգեցինք, հա, եւ որ նախորդները այսպես ձեր ասած ռուսամետ էին եւ այլն, նույն Նիկոլ Փաշինյանը իր նախորդ այսպես տարիներ առաջ հայտարարություններով եւ ելույթներում միշտ հակառակն էր ասում, սկսած կոշիկներ լպստելուց մինչեւ այսպես խոնարհվել, վիզ ծռել, մենք այլևս խեղճ չէինք, ինչպես ստացվեց, որ այս օրերին այսպես դարձանք։ Չէ, ներկայիս իշխանությունն էլ ոչինչ չարեց սվյալ գործողությունների ընթացքում, բացի դատարկ պաթոսախեղդ հայտարարություններից։ Իրականում պարտադիր չէ լինել ինչ-որ մեկի ստրուկը, պարտադիր չէ լիզել ինչ-որ մեկի ոտքերը, բայց շատ պարտադիր է տվյալ անձի հետ պահել դիվանագիտական ճիշտ հարաբերություններ, որը ներկայիս իշխանությունը ամեն գնով փորձեց խարխլել եւ դա իրեն ստացվեց։ Ես հետաքրքիր մի դիտարկում անեմ։ 17 կուսակցությունները երբ այսօր միավորվել են հրապարակում, սա արդեն խոսում է ներքին քաղաքականության խարխուլի մասին, որովհետև ներկայիս իշխանությանը թվաց, թե եթե 87% ինքը ձայն է հավաքել, այլևս բոլորը չեն կարող որևէ իրենցից լուրջ բան ներկայացնել եւ ոչ մեկի կարծիքը հաշվի առնել պետք չէ։ Իսկ մենք գիտենք, որ միակարծիք մարդկանց խումբը կարող է պետությանը բերել լճացման, ավելի խելացի, խոհեմ եւ դիվանագետ ղեկավարը կընտրել այդ բոլոր 17-ի խելացի կադրերին, կաշխատեցնել իր կառավարության կազմում։ Ինձ թվում է այդ պարագայում նաեւ այդ 17-ը հրապարակում չէին լինի, որովհետեւ կհասկանային եւ կգիտակցեին, որ կիսում են վարչապետի կապիտուլյացիա ստորագրած թուղթը հավասարապես իր հետ։ Իսկ կարծիքով կապիտուլյացիա ստորագրած երկրի ղեկավարը
իրավունք ունի մնալու իշխանության, այսինքն շարունակելու իշխանություն։ Ինչպես է բանակցային սեղան, եթե ներքին քաղաքականության մեջ մենք ջայլամային քաղաքականություն ենք վարում, այսպես ասում ենք դե լավ տնից դուրս մեզ մարդ չի տեսնում, արտաքին քաղաքականության մեջ մենք չենք կարող գնալ եւ բանակցային սեղանի շուրջ նստել մեկի հետ, ով հեռուստատեսությամբ եթերներում ծաղրում էր կապիտուլյացիա ստորագրած վարչապետին, ծաղրում էր այնպիսի բառերով, որ ամեն հայ նայելուց նախ որովհետև դա խոսում էր իր երկրի ղեկավարի մասին, դա ստրես էր։ Չի բացառվում է, որ նա շարունակի, իհարկե սուբյեկտիվ տեսանկյուն է, բայց բացառվում է, որ նա շարունակի պաշտոնավարումը, որովհետև պատմությունը չունի այդպիսի կետ, որտեղ կապիտուլյացիա ստորագրած ղեկավարը շարունակի պաշտոնավարել։ Ես հիշում եմ նաև ձեր ՄԱԿ-ի գրասենյակի առաջ հավաքված բողոքի ակցիաները, շարունակական դիվանագիտական, այսպես ինչ փոփոխություններ, այսինքն դուք այդ ժամանակ մտածում եք, որ ինչ որ մի բան տեղի ունենալու է, ձայնը տեղի այդ ժամանակ մտածում էի, որ մենք դիվանագիտական ճակատում այնքան ենք կաղում, որ պետք է գոնե հանրային ինչ որ ձայն բարձրացնել, որի արդյունքում պետք էր միջազգային հանրությանը արթնացնել տարբեր միջազգային կառույցների, Եվրամիության գրասենյակի, ՄԱԿ-ի գրասենյակի, դեսպանատների տարբեր գնացինք, խոսեցինք ռազմական հանցագործությունների մասին պատերազմական, ՄԱԿ-ի գրասենյակի մոտ խոսեցինք իրենց հիմնարար սկզբունքների մասին, ասեցինք վերջի դուք քաղաքակիրթ աշխարհը մեզ թելադրել եք մարդասիրության եւ ժողովրդավարության այնպիսի կանոններ, որոնց հիմնարար սկզբունքներից մեկն այնն է եղել, թե ոչ մեկը չպետք է անտեսվի, իսկ ինչպես է ստացվում, որ մի ամբողջ ազգ անտեսվում է Արցախում։ Ես խոսեցի այն մասին, որ շատ տխուր է, երբ Արցախ հասկացողությունը մեր համար ամփոփվում է որպես չինքնորոշված տեղ, բայց ոչ մարդկանց հայրենիք կամ ապրելու բնակավայր, եւ երբ Արցախում օգտագործեցին պատերազմում արգելված զինատեսակ, դա քիմիական ֆոսֆորային զենքներ։ Ես հիշում եմ, որ հանրային մի խումբ ասեց, եկեք ասենք, որ այդ քիմիական զենքից տուժվում են կենդանիները։ Այնքան ցավալի էր, որ միջազգային հանրությանը արթնացնելու համար մենք ասում ենք ոչ թե մարդիկ են տուժվում կամ մարդիկ մահանում են, մենք ասում ենք կենդանիներ են տուժվում, որովհետև ստացվում է այդ մարդարար իրեն ներկայացնող հանրությունը ավելի շատ կենդանասեր է, այսինքն այդտեղ արհեստականությունն է խոսում, որտեղ կենդանիները լեզու չունեն խոսելու սեփական իրավունքների մասին, իսկ մարդկանց իրավունքներն էլ լռեցրեցին, մարդկանց իրավունքները լռեցրեցին այնպես, որ այսօր էլ գերիների նկատմամբ խոշտանգումները, դիակների նկատմամբ անարգանքը, արդեն քանի օր է դիակները փոխանակման ընթացքում հայտնաբերվում են դիակներ, որոնք մի քանի ժամ առաջ մահացած են։ Սա խոսում է այն մասին, որ գերիներին են սպանում եւ դիակների տեղ հրամցնում հայկական կողմին եւ այդ նույն միջազգային հանրությունը, որին թվում էր, թե պետք է լինի ժողովրդավարության առանցքը, աչքերը փակ է եւ նա կույր է, շարունակաբար կույր է թույլերի նկատմամբ այս դեպքում մեր։ Այ եթե մենք նավթ ունենայինք, գուցե իրավիճակը այլ լիներ, եթե մենք զենք ունենայինք կամ զարգացած տնտեսություն, գուցե մեր նկատմամբ էլ բաց աչքերով նայեին։ Ակնհայտ է, որ մենք հենց այս պահին ունենք հազարավոր զոհեր, մենք գերիների մասին չունենք տեղեկություն, թե գերիները քանի հոգի են, անհետ կորածները քանի հոգի են։ Ձեր կարծիքով իշխանությունը ինչու է հենց թվերի առումով թաքցնում։ Դե հակառակորդ կողմը պնդում է, որ այ դուք ասեք ինչքան գերի ունեք, հենց այդ թվի վրա էլ կլինի գերիների փոխանակումը, որը իհարկե նրանց կողմից շատ ճկուն քայլ է, մենք որտեղ հստակ թիվ չգիտենք։ Մենք շատ անջատ աշխատանքային բան ենք, քաղաքականություն ենք որտեղ գրել, կա ինչ-որ մի խումբ անհատներ, կա փաստաբանների խումբ, կա մի խումբ փաստահավաքների խումբ, որոնք բոլորն առանձին են աշխատում եւ նրանցից ոչ մեկ իրեն ձեռքի տակ եղած փաստերը իրար չեն համադրում, չեն զուգահեռում, գուցե ինչ-որ մեկի մոտ կա մեկը, որ մյուսների մոտ չկա, եւ այստեղ նորից գալիս է պետության բացը։ Այստեղ դարձյալ կարող ենք խոսել, որ անփորձ մասնագետները ըստ ձեզ պետությունը, իշխանությունը այս պահին գերիների հարցով։ Գիտեմ, որ մի քանի օր առաջ հանդիպում ունեցանք Ռուսաստանի հայերի միության նախագահ Աբրամյանի հետ
որը իր հերթին հանդիպել էր Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ եւ վերջինս վստահեցրել էր, որ Ռուսաստանի նախագահի անմիջական վերահսկողության տակ է հայ գերիների փոխանակման խնդիրը եւ ես սա դարձյալ կասեմ ցավով, որովհետեւ հայ գերիների վերադարձի խնդիրը ոչ թե պետք է լիներ Ռուսաստանի Դաշնության նախագահի անմիջական հսկողության կամ ուշադրության կենտրոնում, այլ պետք է լիներ հայ ժողովրդի 88% ձայն վաստակած վարչապետի հսկողության տակ, բայց մենք նկատում ենք, որ նրանք այս օրերին մեր գերիներով զբաղվելու ժամանակ չունեն, նրանք ներքաղաքական աթոռի գզվռտոցի մեջ են եւ դրանից է, որ ստիպված մենք դարձյալ ապավինում ենք այլ ուժերին եւ դրանից է գուցե, որ Ռուսաստանը այսօր իրավունք վիրապահում Արցախում մտածել, որ կարելի է երկրորդ պետական լեզուն դարձնել Ռուսաստանը։ Ռուսերենը, այո։ Ռուսերենը կներեք։ Եվ հիմա կուզենայի նաև հարցնել հումանիտար օգնություն, բայց մենք նաև ավելի շատ սփյուռքի միջոցով ունեինք համահայկական հիմնադրամ եւ հիմնադրամի այսպես գումարները մենք վերջին օրերին լսեցինք ազգային ժողովի ամբիոնից, որ գումարների համարյա մեծ մասը, հա, պետք է ղեկավարի կառավարությունը։ Մենք ունեինք մինչ այդ նման որոշում, փորձ, չգիտեմ ինչպես։ Եվ ամենատխուրը ինձ էլ այդ հարցը իդեպ վերջերս ուզում էի անդրադառնալ, երբ ասեցին, որ պետք է հիմնադրամը աշխատի թափանցիկ եւ այո, պետք է աշխատի, որովհետեւ մարդիկ նույնիսկ ես հիշում եմ, որ Սփյուռքում ապրող մեր հայրենակիցներից մեկը երկար տարիներ բնակարանի համար կուտակած գումարը բնակարան չէր առել եւ ասել էր ես էլի մի քանի տարի կապրեմ վարձով, բայց գումարը պետք է գնա հայկական հիմնադրամ։ Ես հիշում եմ, որ մարզերում տատիկները իրենց միայն հացի փող էին պահել որոշակի եւ մնացած ամբողջական թոշակն ուղարկել էին հիմնադրամ։ Ես հիշում եմ երեխաների, ովքեր այդ օրերին ընկած փողոցներում պոպոկ խնձոր էին վաճառում, որպեսզի հասույթ ուղարկեին հիմնադրամ եւ այդ աշխատանքի, այդ ազգանավեր մոտեցմանը հաջորդեց մի հայտարարություն, երբ ասեցին, որ պետք է հիմնադրամի ծախսերը լինեն թափանցիկ, որտեղ մարդիկ այո, պետք է իմանան, թե իրենց գումարը ուր է ուղղված, հնչեց պատասխան, թե մենք հաշվետու ենք միայն մեր հոգաբարձուների խորհրդի առաջ։ Այո։ Բայց կներեք, միայն հոգաբարձուների խորհուրդը չէ, այդ հիմնադրամը կբաղկացած է մի ամբողջ ազգից։ Ամեն 1000 դրամ փոխանցած անհատի առաջ դուք պատասխանատու եք, որտեղ այդ մարդը պարտավոր է իմանալ իր 1000 դրամն ինչին է ուղղված։ Վերջի վերջո այդ հոգաբարձուների խումբը այդ մարդիկ չեն ընտրել։ Դա դուք եք ընտրել ձեր սեփական շրջապատից մարդկանց, որոնց հետ հնարավոր է նաև, իհարկե ես ամեղության կախավարկած հաշվի առնելով եմ ասում, բայց հնարավոր է ուղղակի դուք ձեր շրջապատով նաև մխսեք այդ գումարները եւ հանգիստ դրան արդարացում տալ, ինչ որ միտեղ դրան անվանելով, որ ուղարկել եք կառավարություն, որտեղ այդ օրերին կառավարության ծախսերը մեծ էին, իսկ կառավարության ծախսերի մեծ լինելը կարելի էր հանգիստ փակել սեփական պարգևավճարների կրճատումով կամ չնկարեիք ինչ որ տեսաֆիլմերի ահռելի գումարներով կամ Երևանում տոնածառի տեղադրման համար չհատկացնեիք, այսինքն դուք բյուջեի սխալ բաշխումը եւ սխալ աշխատելավոճի արդյունքում հիմնադրամի փողերը սկսեցիք տանել դեպի ձեզ դարձյալ չլուսաբանված, դարձյալ հրապարակային չասված, օրինակ եթե հանրության հետ ավելի ազնիվ լինեին եւ ասեին, այ գիտեք ուղարկել ենք կառավարություն, որովհետեւ կարծում ենք, որ հենց վաղը պետք է սկսենք որոշակի շինարարություն Արցախից տարանված ընտանիքներին բնակարանով ապահովելու համար, սա ինչ որ միտեղ կարելի էր ընդունել, որ ասենք, այ տեսեք, ճիշտ են ասում, պետական բյուջեում գումար չկա, գոնե հիմնադրամի գումարից տվյալ քայլը կատարվի, բայց այս պարագայում չեմ ընդունում նրանց լռությունը, չեմ ընդունում նրանց աշխատելավոճը եւ քաղաքականությունը։ Այստեղ կարող ենք կոռուպցիա տեսնել։ Ես կասեի պարտադիր կտեսնենք։ Որովհետեւ ինչու համար Եթե նախորդ հիմնադրամի նախագահի նկատմամբ ասեցին, որ ամբողջ գումարը տանուլ է տվել խաղատներում, ես վստահ եմ, որ ինչ որ մի իշխանության օրոք անպայման լսելու ենք ներկաների տանուլ տվածը գուցե ոչ խաղատներում, այլ ոլորտներում եւ դա հիմա բացահայտել մի քիչ անհնար է, որովհետեւ մենք միշտ հանցագործություններն ուշացված ենք բացահայտում եւ չեն պատժվում մեղավորները եւ դրանից էլ անպատժելիությունը ծնում է նոր հանցագործություններ։ Որովհետեւ եւ որ ֆինանսների նախարարությունը մի մեծ այսպես տեքստ հրապարակեց, հա,
եւ այնտեղ կարելի ընդհանրապես մեկ բառ գտնել ծախսերի հետ կապված, որովհետեւ տեքստի մեջ գրված էր ընթացիկ ծախսեր։ Եվ մենք փորձեցինք հասկանալ որներ ընթացիկ ծախսերը, կառավարության ընթացիկ ծախսերը։ Այն դեպքում, եւ որ Արցախցին եկել էր Հայաստան եւ ամբողջը կամավորների միջոցով էր, հա, ուտում, քնում եւ տեղափոխումը նույնիսկ մեքենաների հետ կապված բեռնատարների եւ այսպես ընթացիկ ծախսեր ասածը ո՞րն էր այս դեպքում։ Դե կառավարությունը կարող է ընթացիկ ծախսերի տակ ինչ ասես գրել, որովհետև այդտեղ օրենքն է տալիս այդ ճկունությունը, նույնիսկ մասնավոր փոքր հիմնարկություններում ինչ որ գումար, որ չեն կարողանում տեղավորել հենց կոռուպցիայի արդյունքում ստեղծած գումարը, անպայման տակ գրում են այլ ծախսեր, այս դեպքում ընթացիկ ծախսեր, եւ այդ ծախսերի տակ ինքը կարող է բացատրել նույնիսկ որ հուսանք, որ մի օր մենք կունենանք իրավապահ համակարգ փորձենք այսպես եւ նաեւ կուզենայի ամփոփել մեր զրույցը մենք խոսեցինք կամավորներին կամավորական աշխատանքների մասին խոսեցինք արցախցիներին հասնելու ես գիտեմ որ դուք նաեւ օգնություն հասցրեցիք սահման տղաներին Քալվաճար եւ կուզենայի նաեւ այս ապրումները հա եւ որ դուք այս ամեն ինչը փորձեցիք խղճով, ասով, չգիտեմ, ամեն բան անել, որպեսզի լավ լինի, հա? Եվ մենք հիմա ունենք այն ինչ որ ունենք։ Ինչ ապրումներ ունենք որպես մարդու։ Երբ կրակի տակ գնում էինք Քալվաճար, այդ օրերին Քալվաճարի ճանապարհին բացառապես մեքենա չէինք հանդիպում։ Եվ մենք այդ ազատ ճանապարհով գնում էինք Քալվաճար ամեն վայրկյան նայելով, որ հանկարծ անօթաչու թռչող սարք չանցնի, որովհետև վտանգը շատ մեծ էր։ Եվ երբ կանգնում էր մեքենան հրթիռը գլխներից վերևով էր անցնում ահավոր դողոդյունով եւ թվում էր թե որ եմ ահա այսպես կանցնի աչքներիս առաջ ապրումներ տարած օգնության մասին եկեք չխոսեմ եւ ասեմ պատերազմից հետո երբ արդեն ստորագրվել էր թուղթը մենք գնում էինք դադիվան հրաժեշտ տալու այն տեղանքին որտեղ եղել էինք որտեղ տղաների կողքն էին եղել եւ այդ օրերին ճանապարհն այնքան լիքն էր որ գնացել էինք սոտքով, սոտքից Քալվաճար ճանապարհը, եթե խաղաղ բաց ճանապարհներում նկատում եք պատերազմի ժամանակ, երբ խաղաղ էր ճանապարհը, այսինքն բոլորը վախենում էին գնալ, այդ օրերին եթե մենք կարող էինք հասնել 40 րոպեում, սոտքից մինչև Քալվաճար հասանք 4 ժամում, ես ուզում եմ խցանման, երբ գնում էինք ընդհանրապես դադիվանքին հրաժեշտ տալու, բայց վատ տեսարանների ականատես եղանք, երբ մարդիկ բեռնատարները կանգնեցրել էին եւ Քալվաճարի ծառերն էին կտրում։ Տուն տեղ հավաքած մարդիկ էին իրենց նույնիսկ դուր պատուհան, այն այգուց ամեն ինչ որ կարող էին տանել բեռնատարներով նրանք էին տուն գնում։ Ես ասացի, որ այդ ճանապարհը մեզ տանում է դեպի պարտություն, ճանապարհ էր, որը ինձ համար գոնե հետո ամբողջ կյանքում այսպես հիշվելու է որպես Քնարավանի դպրոցի այրումը, որտեղ այդ դպրոցում ես հանդիպել էի մեր կամավորականներին, ովքեր կռվում էին Քալվաճարում, եւ երբ վերադառնում էինք, մենք մի քանի րոպե լուր կանգնեցինք այդ յուղի կողքը, որտեղ եղել էինք, այրվում էր դպրոցը, իսկ դրանից զարուհելի տեսարան ես երբևէ չէի տեսել։ Եմ նաև կուզենայի ձեր ուղիղ միացման հետ մի փոքր անդրադառնալ, որովհետև սոտքի հետ կապված գրեթե մենք լսում ենք, որ այնտեղ արդեն հայտնվել են ադրբեջանցիք, ինչ որ խժդժություններ են, եւ դուք ուղիղ միացում անցավ ադրբեջանական կազմին, եւ մենք դրա մասին տեղյակ չէինք։ Ապիկար իշխանությունը դրա մասին չխոսեց, որովհետև շատ տխուր մի փաստ ասեմ, մենք չունենք մեր կողմից քարտեզագրող անձ, որը մասնակցում է այսօր պետական սահմանների քարտեզագրմանը։ Բանակցում են գյուղապետերը Սյունիքի մարզում, իսկ Սոտքում, երբ թուրքական զորքերը առաջ էին եկել, նույնիսկ մեկ զինվոր դուրս չէր եկել նրանց ընդառաջ, սա խոսում է, որ սահմանում մենք դեռ չենք գիտակցում լրջությունը, եւ երբ նրանք եկել էին Սոտքի հանգ եւ ասել էին, որ հանքը մերն է, դարձյալ իշխանավորներից, այդ թվում Գեղարքունիքի մարզպետը
չէր գնացել, չէր մասնակցել, որովհետև սեփական կյանքի նկատմամբ վախն ավելի մեծ էր, քան հայրենիքի գիտակցումը եւ երբ ինչ որ մարդկանց մոտ ասում ես, որ սոտքի հանքը մեկ մարզի կարևորագույն արդյունաբերական ճյուղն էր, որովհետև այդտեղ աշխատում էր Վարդենիսի եւ սոտքի բնակչության մեծ մասը, մարդիկ ասում են, հա դե ռուսներին էր պատկանում, ժոր եթե ռուսներին էր պատկանում, բայց մեր երկրում էր հողը մերն էր։ Եվ ձեր հայրենակիցները չէին արտագաղթում, որովհետև այդ հանքավայրում աշխատում էին։ Իմ համար աբսուրդային է այդ մոտեցումը, եւ հայրենիքը վաճառել կամ տալ թուրքին միայն նրա համար, որ հանքը իր ժամանակին վաճառել է, եւ հետո մեր ամենախոշոր հարկատուն էր, 4-րդն էր։ Հունվարից հունիս ամիսների ընթացքում 30 միլիոն դոլար էր գնացել պետական բյուջե։ Հիմա ինչ պետք է անենք։ Ամուսարը պետք է շահագործեն, որպեսզի բյուջեն լցնենք, որտեղ սոտքը մենք արդեն սկուտերի վրա նվիրեցինք հարևան Ադրբեջանին։ Արդեն խոսվում է դրա մասին, Ամուրսարի մասին։ Ամուրսարի աշխատեցման մասին արդեն ցավոք կան խոսակցություններ, եւ ցավոք այնպեսի իրավիճակում ենք, որ ինձ թվում է ժողովուրդն էլ այլևս ձայն չի անելու հանքի շահագործման։ Լավ, եւ որ այս ամեն ինչը փորձեցիք բարձրաձայնել, նույն Վարդենիսի հետ կապված, որ տեղանքում, հա, մարդիկ անվտանգությունից ելնելով ձայն էին բարձրացնում, որ այս մի քանի օր առաջ նաեւ կար խնդիր այնտեղից ինչ որ ադրբեջանցիք են հայտնվել խանութում, ադրբեջանցիները խանութում լինելը իհարկե ապատեղեկատվություն էր, բայց ես ասեմ ձեզ, երբ սոտքի հանքից զանգահարեցին իմ մտերիմները եւ ասացին, որ մեզ թուրքերի ուղեկցությամբ գնացինք տուն մենք, ես նույն պահին լայվ մտա եւ ասացի, որ այսպեսի խնդիր կա, ես էլ հանդիպեցի մի իրենց ասում են զոմբիների շղթա, որոնք միանգամից գրեցին, այս կինը սուտ է խոսում։ Այո։ Իսկ դուք ինչ գիտեք, ես սուտ էի խոսում, թե ճիշտ, երբ ես անմիջական հենց այդ մարզի բնակիչ էի, եւ ես խնդրին այնքան մոտ էի, որ դուք չէիք էլ կարող պատկերացնել։ Եվ այսպես կուրս առաջ մղած պաշտպանել իշխանությանը իբր ումից էիք փրկում իշխանությանը, ինձնից էիք փրկում։ Իսկ հիմա ինչու՞ չեք փրկում սոտքի հանքը ձեր իշխանությունից։ Ինչու՞ չեք փրկում հարևան Ադրբեջանից, ով ում ախորժակն այնքան է բացվել, որ նույնիսկ ադրբեջանական զինվորներն այսօր Խարվաճառից տեսանյութեր են հրապարակում, որտեղ ասվում է, որ Երևանն է նախկինում մեր խալիֆայությունը եւ դա էլ են վերադարձնելու։ Ումից էիք ինձ պաշտպանում։ Ցավոք, բայց մենք միայն մեր ժողովրդի վրա կարող ենք վրեժ լուծել։ Հա, մենք վերջերսում, այո։ Իսկ հիմա ու ցավոք սրտի, քանի որ մենք չունեինք պաշտոնական տեղեկատվություն որպես այդպեսին։ Մեր պաշտոնական տեղեկատվությունը բացը շատ մեծ է բոլոր ոլորտներում։ Այնպես է ստացվել, որ այսօր արտասահմանում գտնվող ոմանք ավելի շատ ինֆորմացիա են տիրապետում եւ երբ չեն էլ հերքվում, այս բանփասանքները մեկին մեկ գումարած լայն թևավորվում են։ Բայց չգիտես ինչու իշխանությունը համարում է, որ տեղեկատվական հոսքը մեր երկրում այսպես բուն է դրել եւ պետք է քանդել։ Դա իրենց օրոք եկավ։ Իրենք սկիզբ դրեցին եւ հիմա իրավունք չունեն դրանից բողոքելու։ Իսկ քանի որ մենք պատերազմի ողջ ընթացքում տեսանք, որ մեզ իրականում խաբում են, եւ այդ տեղեկատվությունը այլևս վստահելի չէ, որովհետեւ մեզ 44 օր համոզել էին, որ մենք հաղթում ենք։ Եվ երբ մենք ասում էինք, որ որևէ դիրքում նահանջ կա, մեզ հանդարտեցնում էին այն խոսքով, թե հանգիստ եղեք։ Նահանջ կա, բայց մի քանի օրից օր է նշանակվելու, հակահարված է լինելու, տարածքների վերադարձ է լինելու, սակայն տարածքների վերադարձ եղավ միայն Ադրբեջանին տվեցին ամբողջ տարածքները։ Եվ ցավոք սրտի պաշտոնական լուրը որպես այդպեսին լսում ենք հակառակորդ կողմից եւ այսօր ադրբեջանական մամուլը մեր համար ավելի հավաստի է, քան տեղական։ Շնորհակալ եմ Արմինե։ Նմանապես հաճելի է, շատ շնորհակալ եմ։ Ստացում կհանդիպենք։